Անցած մեկ օրում Հայաստանում արձանագրվել է կորոնավիրուսով վարակվածների ռեկորդային թիվ 1058։ Սա վարակի Հայաստան ներթափանցելուց հետո երբևէ արձանագրված ամենամեծ ցուցանիշն է։ Վերջին անգամ ամենամեծ թիվն արձանագրվել էր անցած հունիսին՝ շուրջ 849 վարակագիր։ Այժմ կրկին թվերն արագացում են, եւ եթե առաջիկա երկու շաբաթների ընթացքում ոչինչ չարվի, ապա ըստ մասնագետների հնարավոր է նոր վարակագիրների թիվը օրական հասնի 2000-ի։ Հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի փոխտնօրեն Գայան Սահակյանի փոխանցմամբ Հայաստանում վարակագիրների թիվն ամեն երկու շաբաթը մեկ կրկնապատկվում է։ Ամեն մի 14 օրվա ընթացքում մեր դեպքերը վերջնական արդյունքում կրկնակի աճում են։ Հիմա եթե այսօր ունենք 1058, ստացվում է, որ երկու շաբաթից կունենանք մոտ 2000 դեպք։ Այո, յուրաքանչյուր օրվա գումարած հաջորդող արդեն 14 օրը։ Գայան Սահակյանի փոխանցմամբ ռազմական դրության եւ պատերազմական վիճակով պայմանավորված բնակչության զգոնությունը թուլացել է։ Բոլորի համար այժմ առաջնահերթը սահմանին տեղի ունեցող ռազմական գործողություններն են, ինչի արդյունքում մարդիկ դադարել են հետևել հակահամաճարակային կանոններին։ Սրան գումարվել է նաև հանրային տրանսպորտի սղությունը։ Բնակչությունը երթևեկում է գերծանրաբեռնված տրանսպորտով, որտեղ սոցիալական հեռավորություն պահպանել անհնար է, իսկ մարդիկ առանց դիմակների են։ Մինչդեռ հունիսին արձանագրվող վարակի բարձր ցուցանիշները հաջողվեց նվազեցնել հենց դիմակներ կրելով ու հակահամաճարակային մյուս կանոնները խիստ պահպանելով։ Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի փոխտնօրենը հորդորում է քաղաքացիներին վերադառնալ նախկին վարքագծին, ոչ միայն հանուն ռիսկի խմբում գտնվող քաղաքացիների, այլև հանուն սահմանին կանգնած զինվորի, հանուն վիրավորված բազմաթիվ զինծառայողների, հատկապես որ հիվանդանոցային ռեսուրսները սահմանափակ են։ Եվ վիրավոր զինվորին գումարած նաև վիրուսով վարակվածություն, սրանով մենք մեր բանակին ենք խոցում, մենք պետք է մեր թիկունքը ամուր պահենք, ճիշտ մեր վարքագծով կարողանանք նպաստել մեր հայ զինվորի ուժին։ Իսկապես հիվանդանոցային մեր ռեսուրսները սահմանափակ են, ինչու՞ չէ նաև բուժ անձնակազմի ռեսուրսը, ներուժը, նրանք չեն կարող սպասարկել միանգամից երկու ֆրոնտով, սա պետք է հաշվի առնենք և իսկապես ժամանակն է, որ բոլորը այս վարկագիծ իրենց նայեն, իրենց մտքում ունենան, որ մենք սրանով վնասում ենք մեր երկրին, վնասում ենք մեր բանակին, մեր զինվորներին։ Վարակի տարածումը մեծ թափ է ստանում նաև դպրոցներում։ Գայան Սահակյանի փոխանցմամբ արդեն իսկ 72 դպրոց փակվել է և անցել օնլայն կրթության։ Հաշվի առնելով այսօր արձանագրված ռեկորդային թվերը, կրթության նախարարն այսօր տեղեկացրեց, որ դպրոցական արձակուրդները ավելի շուտ կմեկնարկեն նոյեմբերի 2-ի փոխարեն հոկտեմբերի 15-ից, այսինքն վաղվանից և երկու շաբաթ ժամկետով։ Առողջապահության նախարարի գրությամբ երկու շաբաթով կդադարեցվի նաև մանկապարտեզների, արվեստի, գեղարվեստի, երաժշտական և մարզադպրոցների աշխատանքը։ Ուսումնարանները, քոլեջները և բուհերը կանցնեն ամբողջությամբ հեռավար կրթության։ Դպրոցում վերահսկողությունը նորմալ չեն կարող, ինչքան էլ փորձենք ասել, որ դա մանկավարժը հետևում է կամ դպրոցի անձնակազմը հետևում է, որպեսզի երեխաները դիմակ կրեն։ Եվ մեր արդեն վիճակագրությունը խոսում է դրա մասին, մենք ունենք արդեն 72 փակված դպրոց, որոնք անցել են հեռավար ուսուցման։ Իդեպ, հաշվի առնելով հիվանդանոցների արդեն գերծանրաբեռնված վիճակը, առաջիկայում մարզային, ինչպես նաև մայրաքաղաքի որոշ հիվանդանոցներ կունենան կովիդի բաժանմունքներ, մահճակալային ֆոնդը կորոնավիրուսով վարակվածների համար ավելի կընդլայնվի։ Գայան Սահակյանը կրկին շեշտում է, չպետք է մոռանալ, որ հիվանդանոցային ֆոնդը նախատեսված է նաև վիրավոր զինծառայողներին օգնություն ցուցաբերելու համար։ Օրինակ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը և Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցը միաժամանակ սպասարկում է և զինվորականներին, և կովիդով հիվանդներին։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի փոխտնօրենի փոխանցմամբ այժմ բուժվում է 10700 կովիդով հիվանդ, որոնցից 1600-ը հոսպիտալացված են, ավելի քան 8000-ը մեկուսացված են և տանն են բուժվում։ Սակայն ըստ Գայան Սահակյանի, կովիդով հիվանդ որոշ քաղաքացիներ պարզապես դրսում ազատորեն շրջում են, և վարակագիրների թվի աճը պայմանավորված է նաև այս հանգամանքով։